Արցախի վերաբերյալ իրատեսականը այսօր վերադարձի իրավունքն է։ Այսօր ես իրականը տեսնում եմ միայն այս հատվածը։ Բայց աշխարհը այնպիսի տեմպերով է փոխվում, որ ոչ մեկս չգիտի, թե վաղը ինչ է լինելու, մի տարի հետո ինչ է լինելու, եւ օրինակ Միացյալ Նահանգների այդ էսկալացիայի ճանապարհով աշխարհը գոտիների բաժանելը ուր է մեզ բերելու։ Այսօր մենք միայն կարող ենք ինչ-որ սցենարներ մշակել, սցենարների մասին մտածել, կարող է սցենար լինի, որ այո, շատ բարենպաստ լինի մեզ համար, կարող է նաև սցենար լինի, որ շատ անբարենպաստ լինի մեզ համար։ Դրա համար այսօր միայն խոսում ենք վերադարձի իրավունքի մասին, որը իր հետևից բերելու է գույքային նաև որոշակի իրավունքների, նյութական, այսպես ասենք, բայց սա սրանից ավել չեմ տեսնում։